համաձայն Ադրբեջանը շարունակում է ապատայակատվություն տարածել սահմանային իրավիճակի վերաբերյալ, Ալիևը կրկին հնչեցրել է իր պահանջը Հայաստանի սահմանադրությունը փոխելու հետ կապված, նշելով, որ քանի դեռ տարածքային պահանջներ կան Ադրբեջանին, էսկալացիայի վտանգ միշտ կլինի։ Ըստ ձեզ որն է Ադրբեջանի հեռահար նպատակը։ Ադրբեջանի առաջինը կարճաժամկետ նպատակը այս պահին միջազգային հետաքրքրությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագիրը ստորագրելու վերաբերյալ նվազեցնելն է, որովհետև ակնհայտ էր, որ երբ Հայաստանը եւ Ադրբեջանը հայտարարեցին համաձայնության հասնելու մասին, միջազգային հանրությունից շատ լավատեսական էին արձագանքները, ինչը Ադրբեջանի սրտով չէ, կոնկրետ Ալիևի սրտով չէ, որովհետև այս պահին Ադրբեջանը չի ցանկանում այնուամենայնիվ ստորագրել եւ չստորագրելու համար կա մի քանի գործոններ համատեղելու կարիք Ադրբեջանում։ Գործոնից մեկն այն է, որ Ադրբեջանը դեռևս Հայաստանից սպասելիքներ ունի եւ ինչու սահմանադրության հարցը, որովհետեւ սահմանադրության հարցը մեկ օրում, մեկ ամսում լուծել հնարավոր չէ։ Եվ ակնհայտ է, որ այստեղ Ալիևը կարող է նույն միջազգային հանրության ներկայացուցիչներին ներկայացնել, թե Հայաստանը դեռևս այս պահանջը չի կատարել, կա էսկալացիայի հավանականություն, եթե կա էսկալացիայի հավանականություն, ապա ինչ ստորագրում, ինչ խաղաղության համաձայնագիր։ Երկրորդը այդ իրավիճակը կոնկրետ տեղում ֆիզիկապես ցույց տալն է եւ ֆիզիկապես ցույց տալու համար անհրաժեշտ է, որպեսզի լարված լինեն փոխհարաբերությունները սահմանին։ Դրա համար էլ անընդհատ Ադրբեջանը հայտարարում է, թե կան կրակոցներ, իրենց կողմից ըստ հայկական կողմի հայտարարությունների 8 կրակոցներ կան, արտպաշտպանության նախարարությունն է այդ մասին խոսել, տարբեր պաշտոնյաներ են այդ մասին խոսել եւ այդ կրակոցները ուղղորդված չեն, էսկալացիոն չեն, բայց հնարավորություն են տալիս Ադրբեջանի ղեկավարությանը միջազգային հանրության հետ խոսել դեռևս անհնարինության մասին համաձայնագիրը ստորագրելու։ Բայց այդ ժամանակի ձգձգում սահմանադրության հետ կապված հատկապես որքանով է Ալիևի օգտին աշխատելու հետագայում։ Ես կարծում եմ Ադրբեջանում կա նման մտայնություն, որ այն ինչ այս պահին կարող են ստորագրել, դա արդեն ապահովագրված է։ Այսինքն ցանկացած ժամանակ նրանք կարող են գալ, ստորագրել եւ ստանալ այն ամենը, ինչ նախատեսվում է խաղաղության համաձայնագրով։ Կարելի է սպասել եւ հույս կա, որ կարելի է ստանալ ավելին։ Այսինքն գուցե ինչ որ ժամանակ անց իրավիճակը փոխվի եւ այդ փոխված իրավիճակում Ադրբեջանը կարողանա ստանալ ավելին։ Եթե կլինի այնպիսի իրավիճակ, որ կվտանգվի այն, ինչ ստանում է այսօր Ադրբեջանը խաղաղության համաձայնագրով եւ այլ ուղղություններով եւս սահմանազատման, սահմանագծման գործընթացով եւ ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցում կվտանգվի այն ամենը, ինչ շահավետ է Ադրբեջանի համար, կարծում եմ այդ նույն պահին Ադրբեջանը ինքը կնախաձեռնի ստորագրման գործընթաց։ Բայց քանի դեռ նրանք համոզված են, որ այն, ինչ այս պահին հնարավոր է ստանալ, դրան ոչինչ չի սպառնում, նրանք ժամանակ ձգելու են։ Ալիևը նաև հայտարարել է, որ Հայաստանը կշարունակի փակուղի մնալ, այս պահին Իրանի հետ քննարկում են երկաթուղային հաղորդակցության ստեղծման նախագիծ, ըստ ձեզ դա ձեռնտու է Ադրբեջանին։ Տեսեք, Ադրբեջանը ունի մի քանի ուղղություն, որոնց վերաբերյալ Ալիևի խոսքը մանիպուլյացիաներ է պարունակում, կապված հենց երկաթուղային հաղորդակցության հարցի հետ։ Նախ առաջինը, եթե երկաթուղային հաղորդակցությունը անցնում է Իրանով, ապա այստեղ կա աշխարհաքաղաքական խնդիր։ Օրինակ, Ադրբեջանը չի կարողանալու ուրան տեղափոխել երկաթուղով Չինաստանից կամ ասիական այլ ուղղություններից դեպի Եվրոպա, որովհետև այդ ուրանը Իրանի տարածքով անցնել ուղղակի չի կարող պատժամիջոցների պատճառով։ Ես մեկ օրինակ եմ բերում, բայց պատժամիջոցների հարցը բազմաթիվ այստեղ հարցեր է առաջացնում։ Երկրորդը միջին միջանցքի հարցը։ Միջին միջանցքի տրամաբանությունն այն է, որ այդ ճանապարհը պետք է անցնի հարավային Կովկասով եւ չմտնի այնպիսի պետությունների տարածք, ինչպիսին օրինակ Իրանն է, եւ այստեղ միջին միջանցքի արդյունավետության նվազում կարող է լինել, եթե այդ ճանապարհը չի անցնում Հայաստանով կամ Վրաստանով։ Գիտենք, որ Վրաստանով ճանապարհը կայև աշխատում է, այստեղ էլ տեխնիկական խնդիրներ կան Վրաստանով անցնող երկաթուղու հարցում, այնտեղ բեռնատարողության խնդիր կա կապված ռելիեֆի հետ եւ այստեղ ձեռնտու կլինի Ադրբեջանում, որպեսզի այդ երկաթուղին անցնի Հայաստանի ճանապարհով։ Ձեր ասացից ենթադրում ենք, որ առնվազն ասիական երկրներ ու առհասարակ Չինաստանը
Հայաստանը շահագրգռված կլինեն միջին միջանցքի հարցում, բայց բավարար ճնշում դուք տեսնում եք, նաև եվրոպական երկրները շահագրգռված կլինեն միջին միջանցքի հարցում, Ադրբեջանի վրա ճնշում տեսնում եք այս հարցում։ Ես եւս մեկ գործոնի մասին նշեմ, դրա մասին չխոսեցի, մինչև ձեր բուն հարցին անդրադառնալ, այստեղ կա նաև Թուրքիայի գործոնը, Թուրքիան եւս կցանկանա, որպեսզի այն ճանապարհը կամ այն կապուղիները, որոնք հնարավոր է գոյություն ունենան, որովհետև ոչ միայն ավտոմոբիլային եւ երկաթուղային ճանապարհների մասն է այստեղ խոսքը, այլ նաև այլ հաղորդողիների, էներգետիկ ենթակառուցվածքների եւ այլն, Թուրքիան եւս մեծ բնական ցանկություն ունի, որպեսզի դրանք հնարավորության դեպքում շրջանցեն Իրանը, այստեղ կա թե տարածաշրջանային, թե աշխարհաքաղաքական ենթատեքստ եւ վերադառնալով բուն ձեր հարցին, արդյոք ճնշումներ կլինեն Ադրբեջանի նկատմամբ, որպեսզի այնուամենայնիվ օգտագործվի Հայաստանի տարածքը, ես կարծում եմ որոշակի չափով ճնշումներ կլինեն եւ այդ ճնշումները կան, այդ թվում Թուրքիայից կան այդ ճնշումները եւ նաեւ Չինաստանից, Եվրոպայից եւ Միացյալ Նահանգներից եւս կան այդ ճնշումները։ Արդյոք այդ ճնշումները կլինեն բավարար, որպեսզի Ադրբեջանը ստիպված լինի գնալ այլ քայլերի, ես կարծում եմ այս փուլում դեռևս չեն լինի բավարար, բայց ինչպես Ադրբեջանի դեպքում մենք նշում ենք, որ իրավիճակը աշխարհում փոխվում է, այդպես էլ մեր դեպքում գուցե լինեն այնպիսի իրավիճակներ, երբ որևէ կողմի շահերը լինեն այնքան, որ այդ ճնշումները դառնան բավարար, որպեսզի Ադրբեջանը իր մոտեցումը փոխի։ Թեև այստեղ էլ կա որոշակի վտանգ, եթե այդ ճնշումները լինեն բավարար, բայց Ադրբեջանը հնարավորություններ ունենա այլ միջոցներով այդ ճնշումներին դիմագրավել, ապա կարող են Ադրբեջանում որոշել, որ կարելի է օրինակ էսկալացիայի միջոցով այդ ճնշումներին դիմագրավել, փոքր լոկալ ինչ-որ գործողություններ իրականացնել, դիպուկահարների կողմից թիրախավորումներ իրականացնել։ Այդ պատճառով Հայաստանը պետք է շատ ուշադիր լինի եւ պետք է պատրաստ լինի Ադրբեջանի կողմից ցանկացած սադրանքի։ Այս օրերին երեք հայտնի դարձավ, որ ընթանում է հայ-իրանական զորավարժություններ սահմանային հատվածում, որը նպատակ ունի չեզոքացնել պայմանական ահաբեկչական խմբերի հարձակումը սահմանային անցակետերի վրա։ Ես որքան հիշում եմ, առաջին անգամ է նման զորավարժություն տեղի ունենում, ինչ ուղերձ ունի սա։ Ես նշեմ, որ Հայաստանը եւ Իրանը բավական ժամանակ է արդեն, նույնիսկ մինչև 44 օրյա պատերազմը որոշակի ռազմական համագործակցություն ունեցել են ռազմական ոլորտում, ինչը զարգացման միտումներ պետք է դրսևորեր եւ այս փուլում մենք տեսնում ենք, որ այդ զարգացման միտումները արդեն կա, ինչու այդ հատվածում եւ ինչու այդ տրամաբանությամբ զորավարժություններ, հավանաբար քաղաքական առումով որպես զսպման միջոց բոլոր այն ուժերին, առաջին հերթին իհարկե Ադրբեջանին, որոնք կարծում են, թե կարող են ուժի միջոցով ինչ-որ միջանցքներ ստանալ եւ նաև Հայաստանի եւ Իրանի վճռականության ցուցադրում է սա, եթե կլինեն այդպիսի փորձեր, Հայաստանը եւ Իրանը վճռական կերպով կփորձեն դիմագրավել դրան, բայց նորից նշենք, որ մենք խոսում ենք այս պահի մասին եւ իրավիճակները հակում ունեն փոփոխվելու, այդ պատճառով Հայաստանը չպետք է մոռանա ամեն ինչի մասին եւ հույս տնի միայն Իրանի կողմից կարմիր գծերի գոյության վրա, այլ Հայաստանը ինքը պետք է իր կարողունակությունները զարգացնի։ Բայց կարող է Հայաստանը գնալ էլ ավելի մեծ օրինակ զորավարժությունների ու այս հարցում եվրոպական գործընկերներից արևմուտքից կարող է որոշակի ըմբռնում լինել։ Ես կարծում եմ ցանկացած դեպքում, եթե Հայաստանը Իրանի հետ համագործակցային ինչ-որ ձևաչափ է իրականություն դարձնում, եվրոպական գործընկերները եւ նաեւ Միացյալ Նահանգների գործընկերները որոշակիորեն ըմբռնում ունենում են դրա հետ կապված։ Եկեք հիշենք, որ տարիներ շարունակ տնտեսական ոլորտում Հայաստանը բավական սերտ համագործակցել է Իրանի հետ եւ այն պատժամիջոցները, որոնք ակնհայտորեն կլինեին այլ պետությունների դեպքում, Հայաստանի դեպքում չեն եղել, որովհետեւ հասկացել են մեր գործընկերները, որ Հայաստանը այլ ելք չունի ուղղակի։ Այս դեպքում եւս կարծում եմ այս համագործակցությունը ըմբռնումով կընդունվի արևմուտքում իմ գնահատմամբ արդեն այն ըմբռնումով ընդունվել է եւ նույնիսկ արևմուտքը կարող է այս գործընթացներում իր շահը տեսնել առ այն, որ Ադրբեջանի զսպելու այլ գործիքակազմ կա եւ իրենք շատ ռեսուրսներ ծախսելու կարիք չեն ունենա։
Հայտնի որ նախարար Միրզոյանը եւ Ռոբեն Ռուբինյանը կմասնակցեն Անտալիայի ֆորումին, սա տեղի ունենում իրավիճակում, երբ որ Էրդողանի խորհրդականը, գլխավոր խորհրդականը հայտարարեց, որ Հայաստանի հետ հարաբերությունները կախված են Հայաստանի կողմից Ադրբեջանի պայմանների հնարավոր կատարմամբ, ինչպես կմեկնաբանեք։ Ես նշեմ, որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունը այդպես միագիծ չէ, սա տեղի ունենում նաև այն պայմաններում, երբ որ Հայաստան Թուրքիա սահմանը 10 օրով բացվեց հումանիտար բեռների տեղափոխման համար եւ կարելի է ասել, որ այն հիստերիան, որը մենք տեսանք Բաքվից, ակնհայտորեն գալիս է ցույց տալու, որ Թուրքիան, ինչպես ասացի, միագիծ քաղաքականություն չի վարում եւ բազմաթիվ ուղղություններով, բազմաթիվ հայտարարություններ, բազմաթիվ մոտեցումներ կարող են լինել։ Ակնհայտ է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը սերտ գործընկերներ են, իսկ Շուշիի հռչակագրից հետո արդեն դաշնակիցներ են եւ ակնհայտ է, որ Թուրքիան կարիք ունի իր դաշնակցին չնեղացնելու գոնե եւ նման հայտարարություններ պետք է լինեն, բայց եկեք հիշենք, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ վերջին շրջանում կան համագործակցության այլ օրինակներ եւս, օրինակ օդային բեռնափոխադրումները վերականգնվել են եւ Հայաստանը ստանում է Թուրքիայից օդային ճանապարհով բեռներ, որոնք ուղարկվել են այլ երկրներից եւ եթե այդ ճանապարհը չլիներ, ավելի դժվար եւ ավելի թանկ էր լինելու այդ բեռները ստանալը, այսինքն Թուրքիան ինչ որ բան արդեն Հայաստանի ուղղությամբ արել է։ Եկեք հիշենք, որ նախկինում եւս Անտալիայի տնտեսական ֆորումի նախորդ նստաշրջանին եւս Հայաստանի ներկայացուցիչը մասնակցել է։ Այսինքն ես չեմ կարծում, որ այստեղ պետք է փնտրել, թե Հայաստանը ինչ որ հարցերում պետք է նեղանա կամ չընդունի Թուրքիայից եկող հրավերները, որովհետև Թուրքիայում նման հայտարարություններ են արվում։ Նման հայտարարություններ արվել են, արվելու են եւ սրանից հետո էլ, իսկ իրական քաղաքականությունը մի փոքր այլ բանի մասին է։ Իսկ Միրզոյան-Ֆիդան հանդիպում կարող ենք ակնկալել։ Ճիշտ ասած, փաստեր չունեմ, նախատեսվում է թե ոչ, բայց քանի որ մեկնում է Հայաստանի արտաքին գործերի նախարարը, լավ կլինի, որպեսզի նման հանդիպում լինի եւ լավ կլինի, որպեսզի այնտեղ խոսակցություն գնա, թե առաջիկայում ինչպես են իրացվելու սահմանի հետ կապված աշխատանքները, ինչպես են զարգանալու այդ աշխատանքները, որովհետև գիտենք, որ Գյումրի-Կարս երկաթուղու վիճակի հետ կապված գործընթաց է տեղի ունենում, ուսումնասիրություն է տեղի ունենում, գիտենք, որ Մարգարայի անցակետի հետ կապված որոշակի գործընթացներ են տեղի ունենում, կա այն պայմանավորվածությունը, որը արդեն 2 տարին լրացավ, կապված երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր ունեցողների համար սահմանը բացելուն, որին խոչընդոտում է Ադրբեջանը ըստ Հայաստանի ազգային ժողովի նախագահի վերջին հայտարարություններից մեկի, այսինքն կան ուղղություններ, որտեղ բանակցելու, խոսելու եւ համաձայնություններ ձեռք բերելու հնարավորության դեպքում կարիք կա եւ դրա համար լավ կլիներ, որպեսզի նման հանդիպում լիներ Միրզոյանի եւ Ֆիդանի միջեւ։ Թրամփը այսօր վերջնագրային տոնով է խոսել Իրանի հետ, շաբաթ օրը սպասվող Օմանում սպասվող Իրան-Ամերիկ-ԱՄՆ հանդիպումից առաջ Թրամփը նշել է, որ եթե Իրանը համաձայնության չկա, պատրաստ են ռազմական գործողությունների գնալ, որը կգլխավորի Իսրայելը, ինչի սպասենք արդյոք այդ հանդիպումը կարող է որոշիչ լինել։ Հաշվի առնելով Իրանից վերջին ժամանակներս հնչող մտքերը առ այն, որ նրանք որևէ դեպքում չեն պատրաստվում միջուկային զենք արտադրել, առ այն, որ նրանք պատրաստ են, բաց են համաձայնությունների կայացման, տպավորություն է ստեղծում, որ Իրանը չի ցանկանում, որպեսզի ռազմական գործողություններ տեղի ունենա եւ պատրաստ է նույնիսկ զիջումների այդ նպատակին հասնելու համար եւ սա լավատեսություն է ներշնչում, որ Օմանում ուղղակի կլինեն թե անուղղակի կլինեն բանակցությունները, որովհետեւ կողմերի մոտեցումները տարբեր են, այնուամենայնիվ այդ բանակցությունների արդյունքում գոնե ժամանակավոր համաձայնություններ կլինեն եւ գոնե այս պահին Տրամփի նշած ռազմական գործողությունները տեղի չեն ունենա։ Վերջին ներքաղաքական հարցը այս օրերին ԼՂ ներկայացուցիչները Ազատության հրապարակում հանրավակ էին արել, Մետաքսե Հակոբյանը նշել է, որ սպասվում են սահմանադրական փոփոխություններ են իրականացնում եւ նաեւ տեղեկություններ կա, որ այնպիսի փոփոխություններ կլինեն, որով հնարավորություն կունենա ԼՂ խորհրդարանը նախագահ ընտրել, ինչպես կգնահատեք այդ քայլը, արդյոք սա վտանգավոր իրավիճակ չի ստեղծի։ Ես կարծում եմ առնվազն տարօրինակ է եւ ծիծաղելի այն, որ պետություն չունեցող
մարդկանց խումբը, փաստացի այդ մարդիկ այսօր պետություն չունեն, ինչքան որ դա ցավալի է, բայց տարօրինակ եւ ծիծաղելի է, երբ այդ մարդկանց խումբը խոսում է սահմանադրությունից, նախագահ ընտրելուց եւ այլն, մեկ այլ պետության տարածքում նման բան ես կարծում եմ միջազգային պրակտիկայում երբևէ չի եղել եւ գոնե ես չեմ հիշում նման բան, որ մեկ այլ պետության տարածքում մարդկանց ինչ-որ մի խումբ խոսի իր սահմանադրության մասին եւ մնացածի մասին։ Հայաստանի Հանրապետությունում գործում են օրենքներ եւ այդ մարդիկ, եթե ցանկանում են իրենց նույնականացնել որպես արցախահայություն եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իրենք իրավունք ունեն հասարակական կազմակերպություններ հիմնել, իրավունք ունեն քաղաքական կյանքին մասնակցել որպես առանձին կուսակցություն եւ Հայաստանի օրենսդրությունը նման հնարավորություններ ընձեռում է, այդ մարդիկ կարող են օգտվել այդ հնարավորություններից եւ գործողություններ իրականացնել այս տրամաբանության մեջ, իսկ ունենալ սեփական սահմանադրություն, սեփական նախագահ եւ այլն, ես կարծում եմ դա ոչ միտեղ չտանող գործընթաց է, ինչու, որովհետև երբևէ այդ մարդիկ այդ սահմանադրության հիման վրա այդ ընտրված ղեկավարների կամ այլ պաշտոնյաների միջոցով չեն կարողանալու միջազգային ասպարեզում իրենց շահերը իրացնել, ուղղակի որևէ մեկը նրանց չի ընդունելու, նրանց հետ չի խոսելու, իրենց չի պատկերացնելու որպես առանձին միավոր, իրենց պատկերացնելու են որպես մարդկանց խումբ, ովքեր Հայաստանի Հանրապետությունից են, բայց Հայաստանի օրենքներով որևէ կերպ իրենք կանոնակարգված չեն։ Այդ պատճառով ես խորհուրդ կտայի, եթե իհարկե իրենք ցանկանան լսել իմ խորհուրդը, խորհուրդ կտայի այդ մարդկանց Հայաստանի օրենսդրության շրջանակներում ձևավորել կառույցներ եւ որպես այդպիսի կառույցներ փորձել միջազգային հարթակներում շարունակել առաջ տանել եւ պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքները։ Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչներ պնդում են, որ ԼՂ ներկայացուցիչների միջոցով ընդդիմությունը խորհրդարանական առնվազն փորձ է անում փողոցային նոր պայքարի մեկնարկ տալ, հնարավոր է նման բան։ Ես կարծում եմ դա ակնհայտ է, այն մարդիկ, ովքեր նախորդ տարիներին Կիրանցի հետ կապված, դրանից առաջ այլ առիթներով փորձում էին ներքաղաքական գործընթացներ ձևավորել եւ իրականացնել, այսօր նոր ռեսուրս են ստացել, այդ նոր ռեսուրսը արցախահայերն են, իհարկե նրանց մի մեծ հատվածը ուղղակի չի մասնակցում նման գործընթացների, բայց կա ինչ-որ մի հատված, որը մասնակցում է, որը գաղափարական առումով համաձայն է այդ մարդկանց հետ եւ նրանք օգտագործում են այդ մարդկանց ռեսուրսը, օգտագործել բառի ամենալավ իմաստով, որևէ վատ բան ես դրա մեջ չեմ դնում, նորմալ է, որ ներքաղաքական գործընթացներում փորձ է արվում այդ մարդկանց, այդ ուժերի կողմից օգտագործել այն ռեսուրսը, որը ունեն, այլ ռեսուրս ուղղակի չունեն։ Հասկանալի։